բարևձեզ, մենք ուղիղ եթերում ենք, պարոն Գրիգորյան, դուք ինքներդ որոշում ունեք ու՞մ եք ընտրելու եւ ես մեկնաբանություն չեմ տալու մինչեւ նիստի ավարտը կներեք իսկ բացառում եք որ Հրայր Թոմասյանն ընտրվի մեկնաբանություն չեմ տալու մինչեւ նիստի ավարտը ընդհանուր առմամբ որոշում ծածու չկա դեռ որոշում չկա դատավորների շրջանում ես ասացի արդեն մեկնաբանություն չեմ տալու մինչեւ նիստի ավարտը մեր մեջ դեռ չի քննարկվել ստեսնում եք